Առողջապահության ոլորտում Երևանի քաղաքապետարանն այս տարի նախաձեռնեց մի շարք համակարգային փոփոխություններ։ Մայիսին ավականու որոշմամբ համայնքային 7 պոլիկլինիկա վերակազմակերպվեց։ Թեև Երևանի քաղաքապետարանից վստահեցնում են, թե նպատակը ծառայությունների որակի բարձրացումն է, նոր ծառայությունների ներդրումն ու ֆինանսական առողջացումը, սակայն քաղաքացիների մոտ այս որոշումը մի շարք դժգոհություններ է առաջացրել։ Դժգոհում են հատկապես Կոնդ թաղամասի բնակիչները, որտեղ ապրում են բազմաթիվ թոշակառուներ և հաշմանդամություն ունեցող քաղաքացիներ, որոնց համար թերևս դժվար կլինի բժշկական համապատասխան օգնությունն ու ստուգայցերն անցնել տարածքից հեռու գտնվող այլ պոլիկլինիկաներում։ Դժգոհությունները քաղաքացիները հասցրել են կառավարություն, որտեղ սակայն առ այսօր չեն տվել իրենց հարցերի պատասխանները։ Ինչ հետագա գործողություններ են պլանավորում, նրանք փորձել ենք պարզել մեր հաջորդ տեսանյութում։ Երևանի ավականու նախագիծը թիվ 1 և 5 պոլիկլինիկաները, ինչպես նաև քաղաքային էնդոկրին դիսպանսեր Փակ Բաժնետիրական ընկերությունը միացնելու թիվ 4 պոլիկլինիկային առաջացրել է այդ պոլիկլինիկաներից օգտվող բնակչության մեծամասնության զայրույթը։ Կոմ թաղամասի բնակիչներին, որոնց թիվը գերազանցում է արդեն 4000-ը, ամենից շատ հուզում է այն հարցը, թե ինչպես են տարածքում բնակվող հաշմանդամներն ու թոշակառուները օգտվելու բժշկական անհրաժեշտ ծառայություններից, տարածքից հեռու գտնվող պոլիկլինիկաներից և դրա փոխարեն տարածքում արդեն կա գործող պոլիկլինիկա, որտեղ հասնելու համար գումար և ժամանակ անհրաժեշտ չէ։ Հիվանդ եմ, ես էլ ինստիտուտից մարդ եմ, մենք հանգանում եմ էլ ես իմ, բայց բոլոր կողմից տերիտորիան ցավ ենթարկվում է այդ պոլիկլինիկային։ Իսկ ինչ խնդիրներ կառաջացնի, եթե պոլիկլինիկան փակվի և վերամիավորվի մյուս պոլիկլինիկային։ Պոլիկլինիկան էլ միշտ պետք է գալու, ոչ կարող պատահի։ Պոլիկլինիկան էս բանա, որ մարդուն անպայման պետք է, ես չէ գնում եմ միատ ստուգվում, գնում եմ տեղ առնեմ։ Ուր գնան հասնեն, կարգին պոլիկլինիկա, չնայած ես այդտեղից հիմա չեմ օգտվում, վաղուց չեմ օգտվում, բայց էդ ինչ շնորհ կա, ամեն ինչը վերամիավորում է։ Մեկ աղի օրենք են հանում, մեկ չգիտեմ ինչ են անում, ուրիշ անելիք չունեն, երկիրը թողել են այս վիճակին, ընկել են հիմար բաներ են անում։ Բնակչության թերապես տեղակ չեն պահել ոչինչ, մենք պատահաբար ենք իմացեք մեր կոնդի հարցերը մեր լիդերն զբաղվում, բայց եթե այնպես պետք է տեղակ պահին, բավականին մեծ մասա է կոնդը 4000, եթե չեմ անում, մարդկությունն ունենք, բնակչություն ունենք, և 4000 այդ մարդկանց մեջ բավական մեծ մասն է կշռում մեծահասակները, որոնք կարիք ունեն իհարկե պոլիկլինիկայի, և սա շատ հարմար է առավել ևս այս կոնդի կոլորիտը, ինչքան բարդ վիճակում է ապրում։ Ինձ թվում է, որ դա պետք չէր, որ ինչ-որ ուրիշ բաների մեջ մտցնել, կոմպլեկտավորել, այս ինչ անել, հազիվ հերիքում է կոնդեցնեին և մնացած հետահամել Կիլիկյանը և մյուս կողմանները։ Նշենք, որ նախագծով փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանն առաջարկում է նաև Արաբկիր մանկական պոլիկլինիկան վերակազմակերպել, միացնելով նոր Արաբկիր առողջության կենտրոնին Սարիթախ պոլիկլինիկան վերակազմակերպել, միացնելով թիվ 17 պոլիկլինիկային, Նորակավիթ պոլիկլինիկան վերակազմակերպել, միացնելով թիվ 13 պոլիկլինիկային, Նուբարաշեն պոլիկլինիկան վերակազմակերպել, միացնելով նոր Արեշ պոլիկլինիկային։ Խնդիրը սակայն միայն պոլիկլինիկաների վերակազմավորումը չէ։ Ըստ տեղեկությունների, օրինակ թիվ 1 պոլիկլինիկայի տարածքում նախատեսվում է կառուցել հյուրանոց, ինչը ըստ էության ավելի է բորբոքել առանց այդ էլ զայրացած բնակիչներին։ Իսկ թե որքանով են այդ տեղեկությունները հավաստի և ովքեր են դրանք տարածողները, բնակիչները դժվարանում են ասել, սակայն վստահ են, որ տեղի ունեցած ցողը օպտիմալացման ծրագիր չէ։ Ես էստեղ լսեցի իմացա, զայրացած ճիշտ ասած, և որոշեցինք մենք կոնդեցիներով ձայն բարձրացնել, որ հասու լինի մեր պատկան մարմիններին, որպեսզի երբ որ մի բան ուզում են անեն, նախ առաջարկություններ ուզենան լսեն, հետո տեղյակ պահեն ժողովրդին, արդյոք ժողովրդին դա ձեռնտու է, թե մենակ պետական մակարդակով իրենց բանով է ձեռնտու, նոր մնացած քայլեր անում, որտեղ բաներ կա, որ պետությունը երբ որ անում է, ինքը նայում է պետական, ճիշտ է, այդ բան չունեմ ասում, տենց պետք է նայեն, բայց եւ այնպես առաջնահերթ հենց ժողովուրդն է, չէ՞, ամեն ինչի հիմքում ժողովուրդն է կանգնած։
Թիրմետ պոլիկլինիկայի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Դավթյանը տեսանկարահանելուց բնականաբար հրաժարվեց, պատճառաբանելով, թե ժամանակավոր պաշտոնում նոր է նշանակվել։ Իսկ նախագծի հեղինակ Երևանի փոխքաղաքապետ Գևորգ Սիմոնյանն ավելի ուշ հրավիրված ասուլիսում վստահեցրեց, որ խնդիրը շատ են ենգափոխվում և ներկայացվում բացասական լույսի ներքո։ Վերջինս ընդգծեց նաև, որ պոլիկլինիկաները պահպանելու են իրենց աշխարհագրական դիրքը և ներկայացվելու են ավելի խոշոր իրավական օբյեկտներ, ինչը վստահաբար դրական էֆեկտներ է ունենալու։ Պարզապես մեկ ավելի խոշոր իրավական ֆինանսական միավորի են վերածվելու, ինչը բերելու է բազմաթիվ դրական էֆեկտներ, սկսած ծառայությունների որակի բարձրացումից, հասանելիության բարձրացումից, այնպիսի ծառայությունների ներդրումից, որոնք որ այս պահին առկա չեն տվյալ պոլիկլինիկաներում, ինչպես նաև որպես հետևանք ֆինանսական առողջացման են բերելու։ Փոխքաղաքապետի խոսքով նշված պոլիկլինիկաներում որոշ, բայց կարևոր նեղ մասնագիտական ծառայություններ չեն մատուցվում։ Ըստ նրա, դրանցում կան պոլիկլինիկաներ, որոնք մասշտաբներով փոքր են, իսկ նեղ մասնագիտական կոմբինատների և միջին բուժանձնակազմի դրույքները կազմում են 0.25-ից 0.75 դրույք, որոնք տեղաբաշխվում են ըստ աշխատաժամերի և վճարվում օրական միջինը 3 ժամ աշխատանք կատարելու համար։ Բացի այս, նեղ մասնագիտական որոշ կոմբինատներ գործում են շաբաթը 1 կամ 2 օր, որոշ դեպքերում էլ ընդհանրապես չեն գործում։ Ֆինանսական առողջացումն էլ հնարություն կտա ավելի բարձր աշխատավարձով բժիշկ մասնագետներ ներգրավելու, ծառայությունները ավելի երկարաժամկետ ու շարունակական հունի վրա դնելու։ Այդ 7 պոլիկլինիկաներից թվում են, որոնք են, որ միանշանակ իրենց աշխարհագրական դիրքը պահպանելու են, որտեղ բնակիչների շրջանում նաև այդ մասով անհանգստություն կա, Նուբարաշենը, Սարի թաղը, Նորագավիթը և Նոր Մարաշի պոլիկլինիկաները միանշանակ իրենց աշխարհագրական դիրքը պահպանելու են և նրանց մոտ ինչ-որ փոփոխություն, ծառայության տեղափոխում և այլն բացարձակապես չի քննարկվում։ Ընդհակառակը այս տարի Նոր Մարաշ վարչական շրջանի մեր պոլիկլինիկան, որը խոշորացումով միացավ թիվ 4 պոլիկլինիկային, կսկսենք նաև կապիտալ վերանորոգման աշխատանքները, հետագայում նաև ամբողջությամբ կվերազինենք վերանորոգումից հետո։ Նորագավիթ պոլիկլինիկայում չեն գործում դիսպանսեր, ուրցուցքաբանական, ինֆեկցիոն կոմբինատներ, մանկական և մեծահասակների սրտաբանական, քիթ կոկորտ ականջաբանի կաբինետներ։ Այսպիսի խնդիրներ առկային նաև նշված մյուս պոլիկլինիկաներում, այդ թվում նաև թիվ 1 պոլիկլինիկայում։ 2 պոլիկլինիկաների մասով դա թիվ 1 պոլիկլինիկան է, որը Լեո փողոցի վրա է գտնվում, և մյուսը Արաբկիրի մանկական պոլիկլինիկան է, կա քննարկում ծառայությունը տեղափոխել մեկ այլ վայր, հաշվի առնելով շենքային պայմանները, հաշվի առնելով մյուս պոլիկլինիկայի ավելի մեծ պոտենցիալը ու նաև աշխարհագրորեն իրար մոտ գտնվելը։ Դրա համար նպատակարմար են գտել այդ քննարկումը ծավալել, բայց այդ քննարկումը կդառնա որոշում, եթե մենք գործող պոլիկլինիկայի թե ազգաբնակչությանը, թե բուժանձնակազմին ավելի լավ պայմաններ կառաջարկենք մյուս վայրում, այսինքն ավելի լավ սարքավորումներ, ավելի լավ շենքային պայմաններ և այլն և այլն։ Ավականու անդամ Իզաբելա Աբգարյանն էլ մեզ հետ զրույցում նկատում է, որ թեև նախագիծը նպատակ է հետապնդում առողջացնել համայնքային բուժ հիմնարկները, սակայն այն բավականին մտահոգիչ է, քանի որ դրանց փակվելու անհրաժեշտության հիմնավորումը բացակայում է։ Ավականու անդամը համոզված է, որ վերակազմակերպման փոխարեն կարելի էր մտածել այնպիսի նախագիծ, որն իսկապես կբարելավեր տվյալ բուժհաստատությունների վիճակը։ Քանի որ խոսքը գնաց նաև 2 շենքերի մասին, դա թիվ 1 պոլիկլինիկայի շենքներ և Արաբկիր մանկական պոլիկլինիկայի մասին էր խոսքը, դա արդեն ինձ մոտ անհանգստություն առաջացրեց, որովհետև եթե միավորում են մի քանի պոլիկլինիկաներ, բայց հենց 2 շենքի մասին է խոսքը գնում, որոնք բավականին գիտենք, որ հա մսոտ կտոր են համարվում, իսկ քաղաքում այլևս տեղ չի մնացել նոր շենքերի տարածքների համար, որ նոր շենքեր կառուցեն, ես անհանգստությունս հայտնեցի և չեմ կարծում, որ բնակիչները պիտի մեծ ճանապարհ կտրեն անցնել, որ գան պոլիկլինիկա, դա աննորմալ է, որովհետև հենց պոլիկլինիկայի իմաստը դրանում է կայանում, որ ինքը լինի քո տան կողքը։ Հենց միստի ժամանակ մայս վստահեցրեցին, որ տվյալ նախագիծը, որ ավականին բնականաբար հաստատեց, քանի որ մեծամասնությունը իմ քայլն էր և խտխտիր չունի ձայների, մեզ վստահեցրեցին, որ շենքերի մասին այս պահին դեռ խոսք չի գնում և դա քննարկումներ են տեղի ունենալու և որոշվելու է, թե ինչպես է ավելի ճիշտ։
Աբգարյանի խոսքով քաղաքապետարանը թեև վստահեցրել է, որ շենքերի աշխարհագրական դիրքի փոփոխություն նախատեսված չէ, սակայն այդ հավաստիացումները համոզիչ չեն։ Փորձը ցույց է տվել, որ նման նախագծերին փոխարինելու են գալիս բիզնես նախագծերը, եւ չի բացառվում, որ պոլիկլինիկաների փակվելուց հետո որոշ ժամանակ անց վերխոյանա հերթական բիզնես կամ նորակառույց պլանը։ Եթե շենքը օտարվի, պարզապես այդտեղ հետագայում կսլանա հերթական անճաշակությունը, այ հերթական բարձրահարկը բնակելի, այսինքն բիզնեսը կհաղթի համայնքային շահին։ Իսկ համայնքային շահը ենթադրում է, որ պետք է լինի տվյալ վարչական շրջանի այդ հենցատվածում պոլիկլինիկա, որովհետև այնտեղ դպրոցներ են, այնտեղ կա բնակչություն, այո, թվով ավելի պակաս, քան որ ենք այդ օրինակն են բերում, բայց այնտեղ կան դպրոցներ, մի շարք դպրոցներ, և պարզապես երեխաների նույնիսկ անվտանգությունից ելնելով անթույլատրելի է այդ պոլիկլինիկան այդտեղ փակել, որովհետև մինչև Աստված չանի դպրոցում բան տեղի ունենա, մինչև շտապօգնության մեքենակը, քանի մեքենա պիտի գա, եթե խոսքը դնում է դպրոցի մասին, պոլիկլինիկաների ամբողջ պոլիկլինիկայի ամբողջ անձնակազմը բժշկներն, որոնք ի վիճակի են առաջին օգնություն ցուցաբերեն, վարկյանների ընթացքում կհասնեն դպրոց, վաղը հենց իրենք իրենց չենների, եթե Աստված չանի, նման բան տեղի ունենա։ Այսինքն չի կարելի մտածել ընդամենը փող բերում է, թե չէ պոլիկլինիկան, որովհետև պոլիկլինիկան դա շահումայանոցների ցանց չի, որ ասես այս մեկը վատ տեղա չի աշխատում, փակեմ։ Ոչ, պիտի օգնես, պիտի առողջացնես, և հնարավոր է, ես պնդում եմ, հնարավոր է, որ պետությունը, համայնքը օգնի պոլիկլինիկային արդիականանալ, նոր ծառայություններ մատուցել։ Դու կարող ես երկու սարքավորում վերել այդ պոլիկլինիկանային, հա, նոր սարքավորում, որոնք պահանջարկ ունեն, և մարդիկ կձգվեն այդտեղ, պոլիկլինիկաների ֆինանսական վիճակը կբարելավի։ Հավելենք, որ շենքերի ճակատագիրը գտնվում է ավականու լիազորությունների շրջանակում։ Քաղաքապետարանից վստահեցնում են, որ այս նախագծում ծածուկ կամ ստվերային գործարք առավել ևս բիզնես պլան թաքնված չէ։ Հակառակը վստահ են, որ ոլորտում իրականացվող բարեփոխումները մոտապակայում քաղաքացիների համար տեսանելի կդառնան։ Ամբողջությամբ կհիմնանորոգվեն Ավանի և նոր Քմարաշի պոլիկլինիկաները, իսկ ահա հաջորդ տարի կվերակառուցվի ևս 5 պոլիկլինիկա։ Քաղաքապետարանը նախատեսում է նաև շուրջ 230 միլիոն դրամ ներդրում կատարել բուժսարքավորումներ և պարագաներ ձեռք բերելու նպատակով։ Մինչև տարեվերջ պոլիկլինիկաների համար արդեն ձեռք կբերվի 8 նոր թվային ռենտգեն, ուլտրաձայնային հետազոտության 8 սարքավորում, որոնք կփոխարինեն խորհրդային շրջանի ժառանգած սարքերին։ Ամբողջությամբ վերակառուցված, վերազինված բարեփոխումներից հետո պոլիկլինիկաները ոչ միայն կթեթևացնեն խոշոր բուժկենտրոնների բեռը, այլև կդառնան մրցունակ, որը քաղաքապետարանը մտադիր է հետագայում նաև դրանք բրենդավորել։ Ըստ վիճակագրական տվյալների, վերջին տարիներին բավականին մեծ աճ են գրանցել կիբերհանցագործությունները։ 2022 թվականի ընթացքում կատարված ուսումնասիրությունները փաստում են նաև, որ այդ հանցագործությունների շրջանակում կտրուկ աճել են նաև համացանցային արկուվաճարքի հարթակներում ապրանքների վաճարքի հայտարարություններն օգտագործելով խարդախությամբ կատարված հափշտակության դեպքերը։ Միայն վերջին 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում ստացվել է սեփականության դեմ ուղված հանցագործությունների դեպքերի վերաբերյալ 145 հաղորդում, որոնցից 83-ով արդեն հարուցվել է քրեական գործ։ Հարուցված քրեական գործերի շրջանակներում պարզվել է, որ բարեբախտաբար հանցագործությունները հափշտակություն չեն կարողացել կատարել տարբեր պատճառներով, իսկ այն դեպքերով, որոնց զոհ են դարձել բազմաթիվ քաղաքացիներ, ընդհանուր վնասը կազմել է 18 միլիոն 200 հազար Հայաստանի Հանրապետության դրամ։ 2022 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում իրականացված սեփականության դեմ ուղված հանցագործությունների դեպքերի վերաբերյալ ստացված հաղորդագրությունների քրեական վարույթների ուսումնասիրությունը վկայում է, որ վերջին շրջանում համացանցային արգուվաճարքի հարթակներում, ինչպիսիք օրինակ լիստեմ կայքն է, ապրանքների վաճարքի հայտարություններն օգտագործում են խարդախությամբ հափշտակություններ կատարելու նպատակով։ Հանցագործները մտածում են հանցավոր այնպիսի սխեմաներ, ըստ որոնց մոլորության մեջ են գցում քաղաքացիներին և նրանցից կորզում են խոշոր գումարներ։ Դա կլինի անձնական օգտագործման համար նախատեսված գումար, աշխատավարձ, նպաստ, կենսաթոշակ կամ այլ ֆինանսական հոգեպահուստ, որոնք քաղաքացիները դժբախտաբար և թյուրիմացաբար իրենց ձեռամբ փոխանցում են հանցագործներին, չիմանալով նույնիսկ, որ դա կարող է ծուղակ լինել։ Այս բնույթի հանցագործությունները հիմնականում կատարվում են երկու սցենարով։ Այս պայմաններում հանցավորները չվերահսկվող կապերով փորձում են կապնվել, այսպես ասած, ճակերտավոր զոհերի հետ և առաջարկում են գնել նշված հայտարարությունով ապրանքը։
Եվ տարբեր հոգեբանական կայթակղություններ ներշնչելով, գումար վճարելու և տվյալ գույքը տերևս վաճառողի մոտ մնալու պայմաններում առաջարկում են վճարել գույքի դիմաց հետագայում դա ստանալու նպատակով։ Քաղաքացիների համար թերևս ամենագայթակղիչը գնի շուրջ սակարկելն է, որը հետագայում առաջացնում է ավելի լուրջ խնդիրներ։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որը մոլորեցնում են նրանց, դա ապրանքը 100%-ով գնելու հավաստիացումն է, որն այդպես էլ տեղի չի ունենում։ Փոխարենը, սակայն, հանցագործը քաղաքացիների անփույթության շնորհիվ ստանում է նրանց բանկային քարտի դրսերեսի ու դարձերեսի տվյալ, ինչպես նաև SMS հաղորդագրությամբ ստացված կոդը եւ ընդհանրապես վարկյանների ընթացքում հափշտակում եւ տնորինում հաշվում առկա ամբողջ գումարը։ Նմանատիպ դեպքերի գերակշիռ մասը վերաբերում են Listem կայքի հայտարարություններին, սակայն եղել են դեպքեր, երբ քաղաքացիներին թիրախավորել են նաեւ այլ հարթակներում։ Ըստ ուսումնասիրությունների, անհրաժեշտ հայտարարությունը քաղաքացիները ստացել են արտերկրյա կամ տեղական հեռախոսահամարների տակ գրանցված WhatsApp հավելվածի միջոցով։ Կան նաեւ այնպիսիք, երբ ապրանքը փորձել են իբր գնել հայփոստի միջոցով։ Երկրորդ տարբերակը նշված հանցատեսակի հանցավորները կատարում են այլ սխեմա օգտագործելով, կազմում են կեղծ էլեկտրոնային հարտակներ, էլեկտրոնային պայմանագրի տեսք տալով այդ հարտակներին և ուղարկում են անձանց էլեկտրոնային տարբերակով, որտեղ նշված է նորից նույն բանկոմատային քարտի վավերապայմանների վերաբերյալ վանթակներ, որոնք լրացվում են, այսպես ասած, զուհերի կողմից, վստահ լինելով, որ դա էլեկտրոնային տարբերակով արկու վաճառք է, բայց իրականում կեղծ հարթակներ են դրանք, արդյունքում նորից նույն ճանապարհով տրամադրում են հանցավորներին իրենց բանկային քարտերի վավերապայմանները և հանցավորները ունենում են հնարավորություն հասնելու տվյալ անձի բանկոմատային քարտին առկա գումարին և հափշտակում այդ գումարները։ Ուսումնասիրությունները փաստում են նաև, որ հանցավորները գործում են նախորոք մտածած տարբեր ու մի քանի սցենարով ու սխեմայով, շատ դեպքերում գործի դնելով հոգեբանական թակարդներ և առաջացնելով շահագրգռվածություն, որ զոհը րոպե շուտ նրանց տրամադրի բանկային քարտի պահպանվող տվյալները։ Ընդ որում, նրանք օգտագործում են բազմաթիվ անձանց տվյալներ, այսինքն հանցավոր արարքը ընդգրկում է մեկից ավելի դրվագներ, իսկ նրանց զոհ են դառնում տարբեր տարիքի ու սեռի քաղաքացիներ։ Դատախազությունը մշտապես ուսումնասիրությունների արդյունքներում հորդորել է լրատվական միջոցներով, տարբեր հաղորդագրություններով, որ քաղաքացիները զերծ մնան իրենց բանկային քարտի վավերապայմանները այլ անձանց տրամադրելու, բայց այնուամենայնիվ շարունակվում է քաղաքացիների կողմից այսպես ասած անզգույշ գործելակերպը, որի արդյունքում հայտնվում են դժուժած անձի կարգավիճակում։ Նշենք նաև, որ 2022 թվականի առաջին կիսամյակի ընթացքում գրանցվել են նշված եղանակով կատարված հանցագործության 45 դեպք, իսկ հարուցվել է քրեական գործ 83 դեպքի վերաբերյալ, որոնցից բացահայտվել է ընդամենը 2-ը։ Մյուս դեպքերով քրեական գործեր չեն հարուցվել դուժողների բողոքի բացակայության հիմքով։ Նաև նշեմ, որ 145 դեպքերից ընդամենը 11 դեպքով հանցավորները չեն կարողացել հասնել իրենց հանցավոր դիտավորությանը, քանի որ անձանց բանկային քարտերում հաշիվներում գումարներ չեն եղել։ 145 դեպքերի ամբողջ դուժած անձանց վնասը կազմում է գրեթե 18,200,000 ՀՀ դրամ։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նշված եղանակով հապշակությունների աճը պայմանավորված է հիմնականում դուժողների իրազեկված չլինելու, բանկոմատային դրամաշրջանառության համակարգերին, քարտերի կիրառման կանոններին բավարար չափով չտիրապետելու հանգամանքներով։ Ելնելով վերոբյալից և հանցագործության այս սխեմայի կիրառման տարածվածությունից, Հայաստանի Հանրապետության դատախազությունը քաղաքացիներին հորդորում է ոչ մի դեպքում այլ անձան չտրամադրել իրենց բանկոմատային քարտերի պահպանվող վավերապայմանները, դրանց վրա կոդը, հատկապես PIN կոդը։ Նման դեպքերում էլեկտրոնային վճարահաշվարկային համակարգերի պաշտպանությունն օբյեկտիվորեն կարող է անզոր լինել, արգելելու հանցավորների հասանելիությունը քարտային դրամական միջոցներին։ Իդեպ, Հայաստանում զարգանում է նաև խարդախության նոր տենդենց։ Տարբեր հարթակներում տեղադրում են աշխատանքի ընդունելության վերաբերյալ հայտարություններ, որի տակ քողարկված քաղաքացիներից կրկին կորզում են բանկային տվյալներ։ Ես մեկ անգամ ուզում եմ շեշտել եւ բնակչության ուշադրությունը հրավիրել այն
հանգամանքին, որ երբեք ու երբեք չտրամադրեն իրենց բանկային քարտերը այլ անձանց, որովհետև նման գործարքները կարող են իրենք ավելի ռեալ իրականացնել արձերն կամ էլեկտրոնային հարտակներով, բայց այնուամենայնիվ համոզվելով, որ տվյալ էլեկտրոնային հարտակները ոչ թե կեղծ են, այլ իրական։ Եվ այդ դեպքում նույնպես անհրաժեշտ է բանկային քարտի տվյալները չտրամադրել, ընդամենը կատարել գործարքները էլեկտրոնային հարտակներում, իրական հարտակներում նշված վավերապայմանները լրացնելով։ Իսկ մեզ մնում է ևս մեկ անգամ հիշեցնել, որ վստահությունն է շնչող կապի ոլորտի կամ որևէ այլ կազմակերպության անվան ներքո արգու վաճառքի էլեկտրոնային պայմանագրեր առաջարկվելու դեպքում անհրաժեշտ է ևս մեկ անգամ տվյալ կազմակերպությունից նախապես ճշտել ու հավաստիանալ, որ ձեր ձեռքի տակ հայտնված էլեկտրոնային պայմանագրերը կեղծ չեն և հասկանալ առաջարկվող համացանցային հղումները որքանով են վստահելի ու վերահսկելի։ Իսկ ավելի կոնկրետ, Սերծ մնալ առցանց կատարվող կասկածելի գործարքներից։ Հանցավորության դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցը դրա մասին բարձրաձայնելն ու պայքարելն է։ Այնպես որ զանգտվեք մեզ կամ գրեք մեր էլեկտրոնային հասցեին հիշելով, որ մենք շարժվում ենք հանցանքի հետքով։